Ժայռ այս 6 շքեղ ամենագնացներից մեկը եւ դրամական մրցանակներ։ Աջարաբեթ.ե Բարև ձեզ, 24 TV-ի ուղիղ եթերում ենք։ Ինչ է պաշտպանության նախարարությունում արվել 2019 թվականին եւ ինչ ծրագրեր սպասել արդեն 2020-ին։ Զրուցակիցս պաշտպանության նախարարության մամուլի խոսնակ Արծրուն Ովանիսյանն է։ Բարև ձեզ։ Բարև, շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Պարոն Ովանիսյան, արդեն ավանդույթի համաձայն սահմանից սկսենք։ Ինչպիսի պատկեր ունենք այնտեղ։ Այս պահի դրությամբ համատարար հանգիստ է սահմանին, ինչպես մենք սիրում ենք ասել, նորմի մեջ։ Ավելացումներ, ակտիվություն, ամանորի բավարար որովե շարժ, որովե այդպես ակտիվության տեղաբան չկա, աճ չկա։ Կատարված աշխատանքների մասին պաշտպանության գերատեսչության ղեկավարը գլխավոր ձեռքբերումներից է համարում նոր սպառազինություններն ու սննդի կազմակերպման նոր համակարգը։ Պարոն Ովանիսյան, ձեր թույլտվությամբ բաժանենք երկու մասի ու փորձենք հասկանալ, թե ինչ ասել է ձեռքբերում եւ ինչու է այն ձեռքբերում։ Այ նոր սպառազինությունների ձեռքբերում։ Կուզեք տորերին առանձին առան անդրադարձեք, կուզեք ոչ, նոր զինատեսակների մասին ամենից ինչ համալրում ունենք։ Քանի որ մենք նոր զինատեսակների մասով փաստացի միայն բացահայտ ներկայացրել ենք տորերը, խոսենք տորի մասին, բայց իրականում տարվա ընթացքում ձեռքբերումները շատ ավելի մեծ են եղել քանակական առումով, նյութական առումով, նշանակության առումով, ուղղակի ձեռքբերումները այնպիսին են, որ շատ հաճախ ականջա եւ աչքի համար հաճելի չեն, միգուցե այդքան գրավիչ չեն, ասենք երբ որ դու խոսում ես մի քանի 100 միավոր, ասենք փոխադրամիջոցից, ավտոմոբիլից նոր տեսակի, դա քչին է դառնում, բայց դու կարող ես խոսել 15 տորից եւ 15 տորը դառնան շատ մեծ, ասենք նշանակալի բան։ Երբ որ դու խոսես ինչ որ, չգիտեմ, զինամթերքի արկերի տեսականից, որ ձեռքես բերել, դա ոչ մեկին չի հետաքրքրում։ Բայց երիկե դու խոսես, չգիտեմ, 10 հատ կամ 15 հատ ինքնագնաց հրետանային կայանքից, դա արդեն հետաքրքիր կլինի։ Ինքը շատ հակասական բան է, էլի, ասենք այս առումով։ Մենք ունենք բավականին թարմ զինտեխնիկայի ձեռքբերում, ունենք տարբեր տեսակի հին զինտեխնիկաների վերականգնում, վերանորոգում, պայեստամասեր, արկեր, զինամթերք, սարքավորումներ, կապի սարքավորումներ, հետախուզության սարքավորումներ, մի խոսքով լայն տեսականի ունենք զինտեխնիկայի ձեռքբերման եւ իրոք բավականին մեծ ծավալի։ Դրանց մեծ մասը հատկապես նոր հայեցակարգին համապատասխանող զինատեսակների ձեռքբերումը ավելի շատ կատարվում է, ուրեմն միայն ու միայն թարմ, այսինքն արտադրված 18-19 թվականին տեխնիկայի մասին է խոսքը, եւ իրենք որպես կանոն բազմաֆունկցիոնալ տեխնիկաներ են, այսինքն միայն պաշտպանության համար չեն նախատեսված։ Բարո Հարիցյան, ամեն օր չես տեսնի, էլ չեմ ասում ամեն տարի, որ պաշտպանության նախարարության մամուլի խոսնակը հենց օթանավից լուսանկարներ կհրապարակի, այն էլ այսպիսի համակարգերի։ Ինչու գծեցիք սրա կարևորությունը, ինչ կար, բացեք մի փոքր դողատակը։ Դե իրականում, այսպես ասեմ, հակոտային պաշտպանության համակարգում ես շատ-շատ եմ կարևորում այս համակարգերի կոնկրետ տորերի ձեռքբերումը, եւ այո, նաեւ պետք է ցույց տալ, որ մենք, ինչպես եւ ասում ենք, ամենօրյա ռեժիմով աշխատում ենք, եւ ով որ պիտի հասկանա, թող հասկանա, որ պիտի տեսնի, ով պիտի լսի, թող լսի։ Դե տեսան։ Առավազն կույտ պետք է լինել չտեսնելը։ Այո։ Շառնակում են այդ ձեռքբերումները մեր մոտ, եւ ըստ անհրաժեշտության միգուցե մի օր մի ուրիշ բան էլ ցույց կտան կամ ցույց չենք տա։ Մի օր ամանորից հետո։ Պարտադիր չի ասեմ ես։ Նայած ինչ արձագանք կունենան հարևան երկրից։ Տոր M2KM Արծուն Հովանիսյանը նշել է, որ սա հրաշալի պաշտպանության միջոց է, հատկապես դրոններից։ Ճիշտ եմ ասում։ Գիտեք, ես չեմ կարող, օրինակ ես առանձին եթե վերցնեմ, դրոնները չեմ կարևորում այդքան, ինչքան իր մյուս հնարավորությունները, օրինակ, բայց քանի որ ես գիտեմ, ելի ասում, հանրության հետաքրքրությունները, ինչ որ ասես, massայական հետաքրքրությունը ներկայացնում, գիտեի որ ասելու են, բա դրոնների դեմ սա լուծումն է, թե չէ։ Բնականաբար, հա, ես ներկայացրեցի, որ այո, դրոնների դեմ ըստ էության այսօր աշխարհում, եթե ոչ ամենալավն է, եւ միգուցե ամենալավն է ինքը, ապա ամենալավերից հաստատ 3-4 ամենալավ համակարգերից մեկն է աշխարհում, որ գոյություն ունի, մինչեւ 10 կիլոմետր բարձրությամբ թռչող, ցանկացած թռչող սարքի, ու շատ բացառությամբ են ամենաարագներին, ինքը կարող է խոցել։ Ես օրինակ վերեցի, որ նույնիսկ այս բաժակին կարող է խոցել։ Այդքան 10 կիլոմետր։ 10 կիլոմետրի վրա կարող է այս բաժակին կարող է խոցել։ Ինքը այդքան ճշգրիտ, այդքան դիպուկ, այդքան ավտոմատացված, շատ թզոր համակարգ է։
Ինքը ավտոնոմ է, լիարժեք ավտոնոմ է, դու կարող ես ծրագրավորել, թողել գնալ, ինքը ավտոնոմ աշխատում է։ Միաժամանակ խոցում է մի քանի թիրախի, իր նմանատիպ զենքերը նախկինում խոցում էին միաժամանակ մեկ թիրախի։ Իր շարժունակության բազան, որը մենք ընտրել ենք, այդ 4 կամրջականի կամազները, իրանք շատ հարմար են մեր տեղանքի համար։ Իր կառավարումը ավտոմատացված է թվային համակարգերով, ամեն ինչ շատ բարձրակարգ մասնագետները պահանջում են, որոնք մենք մասնագետները կանխավ պատրաստել էինք արդեն։ Լանդշաֆտը բան ամեն ինչ հաշվի առնում։ Շատ դորը իրականում, այսպես ասեմ, եթե վերցնենք ռուսական ժամանակակից հոփ համակարգերը, որոնք բավականին լավն են բոլորն էլ, հատկապես ռուսաստանյան դպրոցը, հոփ համակարգերի դպրոցը լավն է։ Այլ է հարցը, որ օրինակ ես մերքան էլ մեզ տեղ չեմ տալիս զուտ ցամակային հոպին, իմ պատկերացմամբ հոպը կոնցեպտուալ բազմա պրոֆիլ երևույթ է, բայց ամեն դեպքում ռուսական ցամակային հոպի դպրոցը բավականին հզոր է։ Եթե այսպես վերցնենք այդ ամբողջ գաման, այս 400, այս 500, այս 300 կամ չգիտեմ բուկ, տոր, կուբ եւ այլն, բոլորը որ նայում ենք, իմ կարծիքով երկու համակարգ կա, որ իր ոնց որ այսպես իդեալական Հայաստանի համար են ստեղծված, դա տորը եւ կրովի զենիթային համակարգերն, ասենք իգլա, վերբա եւ այլն։ Այսպես ասեմ, ժամանակից պատերազմներում միայն այդ երկու միջոցներով դու ցածր ծածկույթը կարող ես ապահովես, ընդ որում քո գործողությունը շատ անկանխատեսելի են դառնում հակատակուրտի համար, եւ ըստ էության ավիացիան այս տիպի հոպ միջոցների դեմ շատ դժվար կարող է պայքարել։ Կարող ենք ասել, որ անօթարչումներից մենք 100%-ը մի քիչ պատահում։ Չէ, 100%-ը մի քիչ, բա անասելի պաշտպանված ենք, քան 2016-ին։ Բավականին բարձր պաշտպան։ Նախ, չէ, դերեք 16 թիվ եթե համատում ենք, հիշենք, որ մենք 18-ին արդեն 16-ից ավել պաշտպանված էինք։ Այսինքն այնպես չի, որ 16 թվականից հետո մենք առաջընթաց չենք ունեցել, մենք հաջորդ ամիսը ենք ունեցել առաջընթաց։ Դա այս տարիների ընթացքում մինչև տորի գալը մենք այլ միջոցներ ենք ձեռք բերել հոպի, որոնք եւս նախատեսված էին, ասենք, ATS-ի դեմ պայքարի համար, ընդ որում եւ խոցման միջոցներ եւ ոչ միայն խոցման միջոցներ ATS-ների։ Ուղղակի տորը այս ամեն ինչում այս պահին իմ կարծիքով լավագույն գործիքն է դառնում մեր ձեռքի։ Ադրբեջանում ինչպես արձագանքեցին այս համակարգերին։ Դե Ադրբեջանում վերջին շրջանում գնալով ավելի, ինչ ասեմ, ավելի ռեալիզմից կտրված արձագանքներ եմ տեսնում։ Սկսած օրերս, բոլորովին վերջերս, նորից ադրադարձ Իսկանդերին, ինչ որ հեքիաթային բաներ են գրել, տեսեք, սա ապացուցում է, որ հայերը չունեն եւ այլն, ինչ որ հեքիաթ բաներ են գրում։ Եվ գիտեք, զարմանալին է նա, որ նման բաները, այսինքն ռացիոնալիզմի կոլուստը գնալով խորանում է։ Հետևաբար չեմ զարմանա, որ վաղը մի հատ վերլուծություն ծանվի ու մի հատ չի, ասենք, տասնյակներ, որ գիտեք ինչ կա, ասենք, հայերը տոր չունեն, դա ռուսներինն է կամ չգիտեմ ինչ, այսպես ինքն բան, հայրին ուր այդքան գումար, որ դա տոր առնեն, բան, այսպես ինչ որ ցանրված բան։ Առհասարակ կա տիրապետում եք ինֆորմացիայի, որ սրան հակակի շրող ձերկբերումներ լինում են դժվարանություն, թե ոչ։ Գիտեք, Ադրբեջանի ձերկբերումները իմ կարծիքով կանգ չեն էլ առել, ու գիտեք, որ մինչև իսկ մեր այս ձերկբերումների արկայությունը, բոլորն վերջերս Ադրբեջանի նախագահի մակարդակով հայտարարվեց, որ շարունակվելու են դրանք, ինչ որ նույնիսկ թվերի մասին խոսեցին, չգիտեմ ինչքանով են դա ռեալիստիկ, այդ թվերը ինչքանով ռեալիստիկ չեն, խոսքը մի քանի միլիարդ դոլարի մասին է, մի կարող է 2, կարող է 4, այսինքն Ադրբեջանի սպառազինության գործընթացը իմ կարծիքով շարունակելու է հրդեհաբանությանը համապատասխան։ Ալիևին կստիպեն, կամ գոնե Արնովազան կստիպեն մտածել, հա, որ հանգիստ պետք է նստել իր տեղը այս։ Ես կարծում եմ, պետության հրդրաբանությունը, ռեգավարության հրդրաբանությունը, վարաս քաղաքականությունը, հատկապես ներքին քաղաքականությունը, ստեղ ավելի կարևոր է ներքին քաղաքականը Ադրբեջանի։ Իմ կարծիքով թույլ չեն տա, կամ գոնե բացահայտ արտահայտվել այդպիսի բաներ, այսինքն իրանք չեն բնականաբար ընդունի, որ ասենք, ինչպես եւ իրաց պատմագրության մեջ չեն ընդունում, որ փոքր Հայաստանը իր մեծ Ադրբեջանին հաղթել է, ասենք, այդ հոգեբանություն չէ, հայերը փոքր բան թույլ եւ հորինվել են տարբեր հեքիաթներ, որ հայերը մենակ չէին կռվում, միայն, ասենք, չգիտեմ, աստվածներն էին հայերի կողմից, բան այսպիսի հեքիաթներ, նույնն էլ իմ կարծիքով չեն ընդունելու, որ ասենք հիմա շանս չկա այս խնդրին, երբ որ մեր ռազմական ղեկավարությունը բազմիցս ասել են, որ մեր ռազմական ղեկավարության խոսքը շատ հաճախ միջազգային հանրությունում շատ ընդունված եւ կիրառելի է, որ այս կոնֆլիկտը ռազմական լուծում չունի, Ադրբեջանի հանրությունը դա անկալելի երևույթ չի։ Նայած հանրությանը ինչ ինֆորմացիա է հասնում, որովհետեւ քաղաքական ղեկավարությունը ունի այլ, իմ կարծիքով, այլ օրակարգ, քաղաքական այլ օրակարգ։ Այդուամենայնիվ Իսկանդերտից հետո, եթե այսպես ասած չստրվեցին, սրանից հետո ի՞նչն է խանգարում, որ էլի
Երբեմն բանավարության։ Չէ, ել եմ ասում, Իսկանդեր Արնես թե Տոպլեմ, իմ կարծիքով իրանք միևնույնն է խոսալու են, որ իրանք կարան այս խնդիրը լուծեն, որ իրանք ունեն աշխարհի լավագույն բանակը, որ իրանք պետք է ընդունեն մի քանի րոպե, որ հասնեն Խանկենդի եւ այլն եւ այլն եւ այլն։ Ներքին լսարանի համար խնդիր, բայց իրականում սահմանային արճակատման իրականում ինչպես ասեմ, իրական հաշվարկները ինչ են կատարը, ինչ է կատարվում Ադրբեջանի գլխավոր շտաբում կոնկրետ։ Դեռ ես այդքան ինֆորմացիա չունեմ անկերծած եւ եթե այնտեղ սթափ մարտիկ են նստած, բնականաբար իրանք ճիշտ ու սթափ հաշվարկներ պիտի կատարեն, դա իրենց մասնագիտական պարտականությունն է։ Սա պրոցեսուալ գործընթացային, հա, շարունակական process է եւ ենթադրում եմ, որ դրա արդյունքը մենք առաջիկայում կտեսնենք։ Թե ավելի շատ սա ներքին կրթվածության վերազինման, գիտեք, զինված ուժերում ընդհանրապես արդյունքներ արագ ակնկալել շատ պրոյեկտների դժվար է։ Զինված ուժում պրոյեկտներ կան, որտեղ ներդրումը, աշխատանքը ծավալը ավարտվելու է տասնյակ տարիներ հետո կամ մի քանի տարի հետո։ Այդ մասով նաև այդ տեխնոլոգիական ստորաբաժանումներն են, որոնք կարող են հստակ, ասենք, ստեղծել մի հատ ինչ-որ նախագիծ կամ ղեկավարման համակարգ միգուցե 5 տարուց կամ 10 տարուց, բայց աշխատանքները գրում են եւ ամեն օր այդ բարելավումը տեղի ունենում։ Ես կարծում եմ, որ մենք ընդհանրապես պետք է զինված ուժերը երկար տեսնի, երկար պլանավորի, ինքը կարճ պլանավորում չպետք է իրականացնի։ Մյուս թեման, սննդի կազմակերպման նոր համակարգ։ Ինչի մասին է խոսքը, ինչ առարկայական ձեռքբերում ունենք եւ եթե կարելի է մի քանի օրինակ, որ մարդկանց համար հստակ ու պարզ լինի, ովքեր նույնիսկ բանակի հետ որևէ առնչություն չունեն։ Տեսեք, եթե ընդգծվում է, ուրեմն թույլ տվեք ասել, ինչպես վարչապետը նշում, հեղափոխական փոփոխություններ են։ Հեղափոխականը, Գյորգի, սնունդը կոնկրետ հեղափոխական մոտեցումներով է իրականացվում զինված ուժերում, դա outsourcing համակարգն է, որը թույլ է տալիս պաշտական տեղակայման վայրերում, հատկապես զինզորամասերում, իրականացնել շատ բարձր չափորոշներով սննդակարգի մատակարարում եւ բարձր չափորոշների ձևերով, այսինքն զինծառայողները ունեն հնարավորություն ընտրելու տարբեր սննդակարգեր, մեկ օրում բարձրացված չեն ուտել մեկ թերադրված տեսականին, տաքի կամ փլավի կամ չգիտեմ մսեղենի կամ գարնիրի եւ այլն։ Այլ ընտրության հնարավորությունը ինչը բնորոշ է զարգացած ցանկացած հասարակության։ Իրենք այդ էական տարբերությունը չեն զգում զորքերում եւ ասենք օրինակ, չգիտեմ, քաղաքացական մեծ հիմնարկում եթե իրենք աշխատեին կամ չգիտեմ դրսում լինեին։ Շատ-շատ կարևոր է եւ ես կարծում եմ, որ այդ համակարգը, որին ամբողջ առաջատար աշխարհն անցել է, առաջատար բանակներն անցել են, հիմա մենք անցում ենք կատարում դրան եւ դրանով եւ եւս մենք հավասարվում ենք առաջատար բանակներին։ Բայց այստեղ հարցը միայն զուտ ֆիզիկապես լավ սնվելը չի, է, սա հարցի իհարկե շատ կարևոր կողմն է, բայց ես կարծում եմ ինքը ունի շատ հոգեբանական ասպեկտ։ Դա քո զինծառայողի լինի դե շարքային դե սպա իր կարևորվածության զգացումն է, որ ինքը այնքան կարևորված է զգում իրան, որ այլևս այդ հասկանում եք ԽՍՀՄ-ի ժառանգած, չգիտեմ, կամ մեր պապերի ժառանգած ինչ-որ ընկալումներ կա, զինվորը, զինծառայողը այսպես շատ փակ համակարգի, շատ փակ շղթայի մի դետալ է ինքը իրավունք ունի սա պահանջել, այսպես ապրել, այնպես ապրել, պիտի զրկանքներով ենթարկվի եւ այլն։ Որոշ դեպքերում, ասենք նույն սննդի պարագայում, էլի օրինակ, այս կարծատիպերը վաղուց հնացած են արդեն։ Հետևաբար այդ փոփոխությունները իրենք շատ կարևոր են ընդգալման համար։ Հետո կա ազգային մենտալի հարց, այսինքն աշխարհահայացքի հարց։ Հայ տեսակը իր տեսակով ազատամիտ է, ավելի հավասարության զգացում կրող եւ արժանապատվություն կրող տեսակ է։ Եվ միջերած ես կուզենայի, որ զուտսննդակարգի չսկսենք ու ավարտենք։ Այստեղ կա ընդհանրապես զինծառայողների սոցիալական ապահովվածության, պաշտպանվածության, հավասարության զգացման գլոբալ խնդիր։ Դա վերաբերվում է նաեւ պայստազորի զինծառայողների, ազատամարտիկների բնակարանային ապահովման խնդիրներին, որ այս տարում կոնկրետ 19 թվականին այսպես լուրջ տեղաշարժ արձանագրեց, չնայած ինքը ավարտված գործընթաց չի, այնպես չէ, որ տարվա ընթացքում պլանավորած միջոցները ավարտել ենք։ 20 թվականները կշարունակվեն եւ միգուցե հետո էլ շարունակվեն, որովհետեւ տարիներ ի վեր բազում մարդիկ հերթի էին կանգնած եւ որոնք բարելավման, որոնք զրոյից ստանալու պատր ակնկալիքով հիմա, գիտեք, հատկացվել է զգալի միջոցներ եւ այդ միջոցներով ոմանց պարագայում դա կլինի փոխհատուցում, որոնց պարագայում միգուցե դա կլինի շինարարություն, ոմանց պարագայում դա կլինի բարելավում, չեմ կարող ասել, բայց առաջնությունը տրվելու է այս պարագայում եւս տրվելու է սամանամերձ մարզերին, հետո կամած ասենք գալու են մինչեւ Երևան։
առհասարակ մտնոլորտը բանակում, ես չեմ ուզում ինչ-որ մենք ջրբաժան կամ կարմիր գիծ անցկացնենք, բայց քաղաքական առումով միշտ համեմատության մեջ են նշում, հա, 18-ի այս հեղափոխական ալիքից առաջ ու հետո։ Մենք կարող ենք բանակի մտնոլորտի անդրադարձ կատարել հեղափոխությունից առաջ եւ հետո։ Փոփոխություններ չի ուզել, նա որովհետեւ զինված ուժերում բոլոր բարեփոխումները, բոլոր զարգացումները զինված ուժերի մեծ մասի մոտ, հրամանատարական կազմի բարձրաձակ մեծամասնության մոտ բարձրաձակապես քաղաքական ենթատեքստեր չկան։ Մենք ապակաղական կառույց ենք, մենք միշտ ձգտել ենք այդպիսին լինելուց և չենք սիրում այդ գծերը քաշել, այդ համապատասխանությունները անել և այլն։ Ասենք ընդդերել զենքերի պահով, երբ որ զենքերը եկան, ես հիշում եմ գրառումներ եղան, հարցեր եղան, ինձ անդադար զանգում էին լրատվամիջոցները, բա այս զենքերի մեջ կան զենքերը, որոնք ընկվել է պայմանագիրը 17-18 թվականին և հիմա նոր ստացել ենք և այլն, հասկանում եք, շեշտադրված հարցադրումներ է։ Ուզեք թե չէ հասարակական մտնոլորտը ձեր վրա ազդում է, այդ հասարակական մի փոքրիկ հատված էլ ներգրավված։ Հասկանալի է, բայց մենք աշխատում ենք ձերս մնանք նման քննարկումներից, նման գնահատականներից, նման որակումներից, ասենք շատ բարեփոխումներ զինված ուժերում, պարզ է դրանք պրոֆեսիոնալների կողմից են, չէ՞ մտահղացում է, այսինք այդ պրոֆեսիոնալները, ասենք, ծառայում են տասնյակ տարիներ, ասենք 20-25 տարի այդ մարդիկ բանակում են ծառայում և իրենք չեն համապատել, չեն դրել իրանց մեջ եզրակացրել, թե ասենք ես ինչ զենքի ձեռքբերումը կամ ես ինչ բարեփոխումը իմ մոտ ծնվեց, չգիտեմ, Ռոբերտ Քոչարյանի նախագահության ժամանակ, Սերժ Սարգսյանի, թե ում։ Դա պրոցես է, դա իրավիճակ է, դա զինված ուժերի մարտահրավերների հետ կապ ունի, կապ ունի պետության հատկացված միջոցների հետ, կապ ունի հակառակորդի, ասենք, քայլերի հետ, կապ ունի ռազմատեխնիկական զարգացման հետ, դաշնակցի հետ, բազում հանգամանքների, մենք աշխատում ենք այդպիսի գծեր չքաշել։ Զինվորը հիմա ավելի լավ է սնվում, ավելի լավ է հակրվում, ավելի որակյալ, չգիտեմ, կյանք է վարում, ավելի մարտունակ է, այսինքն ուղակի արժանի։ Միանշանակ, գիտեք, Հայաստան շատ փոքր է, դուք ունենաք հաստատ բարեկամներ, որոնց զավակները հիմա ծառայում են, եթե մեկի զավակի զորամասում դեռ չի կատարվել սննդակարգի փոփոխությունը, մյուսինը կատարված կլինի, դուք կարող եք հարցնել այն նույն զինծառայողին, ովքեր սնվել են նախկին ձևով և սնվում են հիմա, անհամեմատելի է, դրական արձագանքները անհամեմատելի են։ Հագուստ, միջանձնային հարաբերություններ, կապ, չգիտեմ, գիտեք, թիկունքը մեր խոցելի այսպես բանն էր, հա, ոլորտներից մեկն էր, և կոռուպցիայի պարոնովանության, և զինվորների հանդեպ վերաբերմունքի, ժամանակին։ Չէ, զինվորների հանդեպ վերաբերմունքը կոնկրետ թիկունքի հետ կապ չունի, ես օրինակ այստեղ… Դե հիմա Ձիտավշինան էր հիշեմ։ Չէ, Ձիտավշինան թիկունքի հետ կապ չունի, դա ուրիշ հարց է, դա կարգապահության հարց է։ Կարգապահության հարցը ավելի շատ հրամանատարի և ահատագծով տեղակալի խնդիր է, քան թիկունքի, ես շատ ուղիղ եմ հասկանում ձեր հարցը, թիկունքը դա կոնկրետ նյութամատակարարման հարցն է։ Տեսեք, ես չէի ասի, որ մենք չունենք դրական դինամիկա, նույն ասենք կանադրային հարաբերությունների հարցում, բայց ասեմ, որ ես ինքս գոհակություն ունեմ, գոհ եմ այդ արդյունքներից, չէ, ես անկեղծ կասեմ, որ մենք ցավոք շատ երկար պայքար պիտի մղենք դեռ այդ 20-25 տարվա արժեամակարգի, սխալ գնացած արժեամակարգի, խորացած, արմատացած արժեամակարգի մաքրման դեմ պայքարը շատ երկար է տևելու ցավոք, եթե օրինակ սննդի հարցը տեսեք, մի տարում քաղաքական որոշում կայացվեց, արագ փոխվեց և իդեալական վիճակի կլինի, ասենք մի երկու տարում ընդհանրապես ամբողջ զորքերը, ցավոք սրտի, հնարավոր չի մի գրիչի հարվածով, ինչ-որ բյուջեի, ինչ-որ մի քանակի ավելացումով կամ մի ասենք ադմինիստրատիվ թեգուս ծանր որոշումով այդ փողոցային բարքերը այսպես բոլորի ուղիղից ջնջել դուրս հանել, ցավոք հնարավոր չի, ցավոք տարիներ են պետք, աշխատանք է պետք, երկար կրթության աշխատանք է պետք, դաստիարակության աշխատանք է պետք, մտնոլորտի փոփոխության աշխատանք է պետք և այլն բազում այլ աշխատանք։ Բանակ գնալու, ես հիշում եմ տարիներ առաջ բանակ գնալու այդ լարվածությունը, մարդիկ ուրախանում էին, նշում էին իրանց բալիկին, տղային բանակ են ուղարկում, բայց ներքին մեղմ է արտահայտվում, հիմա ինչ կերպ են ուղղում։ Իմ կարծիքով շատ բան չի փոխվի, գիտեք, մենք շարունակում ենք նույնը լինելու, մեր ազգը որպես կանոն այդպիսին է գլոբալ, որ նայում ես, ու իհարկե վերջին այդ, ասում եմ, վերջին տարին այդ մի քիչ ավելի այդ բարքերը, այդ վերաբերմունքը, այդ ինֆորմացիայի թափանցումը, իրազեկվածությունը և ինչ-որ արժեհամակարգեր մեղմել են, թե ավելացրել են անհանգստությունը ծնողների
մոտ միգուցե ավելացել անհանգստությունները, միգուցե այդպիսի բան տեսնում ենք, էլի տեղաշարժ տեսնում ենք, բայց իմ կարծիքով իրա հերթին էլ զինծառայողները կամած կամած դառնում են էլի ավելի ինքնուրույն, մի պահ կար, որ այդ պահը կրիզիսային էր, այսինքն զինծառայողները ավելի եսպես ջուրազգաց էին ցանկացած հարցում և սրողների հետ թեթևիտված այդպես բողոքի մթնոլորտ էր։ Իմ կարծիքով դա հենց այդ անցումային, այդ բաց ինֆորմացիայի և նոր եկած իր նոր աշխարհի, նոր արժեհամակարգի այդ պիկն էր, որը ստաբիլանում էին կարծիքով, կամաց կամաց իր տեղն էին գնելու։ Էլ ինչ բարեփոխումներ են արվել զինված ուժերում 19-ի ընթացքում։ Շատ կարևոր մի բան չխոսեցինք, մի շատ կարևոր բան չխոսեցինք, զինծառայողների աշխատավարձերի բարձրացումը, որը շապազանց կարևոր եմ համարում ես, և դրա տևականության շարունակականությունը ինքը կարող է շատ իրավիճակը փոխել կադրային քաղաքականության մեջ, մարդունակության մեջ։ Շատ կարևոր մի հարցից չխոսեցինք, մարդական պատրաստության միջոցառումների, զորավարժություններ, անակնկալ, ոչ անակնկալ, մասշտաբային, ոչ մասշտաբային, հրամանատարաշտաբային, մարդական հրաձգությամբ, միջազգային ֆորմատով, այդ ամեն ինչը այս տարի բավականին մեծ ինտենսիվությամբ է կատարվել և պլանավորված է շարունակել նաև 20 թվականին և միգուցե ավելի ինտենսիվ կատարվի այդ ամեն ինչը։ Հետևաբար, իսկ գիտեք, լավ սնված զինվորը, նոր տեխնիկա ունեցող զինվորը, լավ աշխատավարձ ստացող զինվորը, դա ինչ շատ լավ է, բայց դա ինչ է նախատեսված է, որպեսզի զինծառայողները զորքը ընդհանրապես լինի մարդունակ, կատարի զորավարժություններ, հրաձգություն, գիշերային վարժություն, ցերեկային վարժություն, ձնային եղանակի վարժություն, անձրևի եղանակի, և դա ինչ մարդունակության համար է, չէ՞, ի վերջո, այս տարի հսկայական աշխատանք է կատարել ուղղությամբ։ 20-ին ինչ ենք սպասում, ինչ ծրագրեր կան ու ամփոփվում։ Մեծ հաշվով մեր ռազմավարական գիծը նույնն է։ Շարունակել ես ամեն ինչը խորացնել, ստանալ նոր սպառազինություն, անցկացնել նոր զորավարժություն, չգիտեմ, ավելի շատ կրակել, ավելի շատ վազել, ավելի շատ պարապել, ավելի շատ կիրառել եւ այլն եւ այլն։ Իդեպ տորերը միայն պաշտպանական են, թե հարցակողական են։ Չէ, տորը հակաօդային պաշտպանության զենք է, հակաօդային զենքերը որպես կանոն միայն պաշտպանության զենքեր են։ Ես միտեղ ընթերցեցի, որ բազմաֆունկցիոնալ են, այդ թվում հարցակողական։ Չէ, տորը չէ բազմաֆունկցիոնալ, բազմաֆունկցիոնալը տվյալ դեպքում օդուժն է, որի ուղղությամբ եւս մեծ քայլեր են կատարում։ Անամբ երկինք եւ խաղաղ ծառայության շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ձեր գալիք համանորն ես ու ծնում դրա։ Բոլորինս ողջ ժողովրդին է։ Շնորհակալ եմ։ Մենք ենք շնորհակալ, որ ընդունեցիք մեր հրավերը, հարգելի հեռուստադիտողներ, մենք զրուցում ենք զինված ուժերում կատարված արդեն եւ սպասվելիք աշխատանքների ու ծրագրերի մասին Պաշտպանության նախարարության մամուլի խոսնակ Արծրուն Ալանյանի հետ։ Շնորհակալություն ու շնորհակալություն համար։